Հոկտեմբերի 1-ը 2025 թվականը կդառնա առանձնահատուկ օր «Վերջին զանգ» սերիալի երկրպագուների համար։ Pan Armenia-ով կցուցադրվի 190-րդ սերիան, որը խոստանում է իսկական հուզական փոթորիկ։ Երիտասարդը սիրուց կուրացած համարձակ քայլ է անում, դպրոցի առջ խոստովանում է իր զգացմունքները, նվիրում է նշանադրության մատանի։ Ռոմանտիկ այս ժեստը հուզում է, սակայն, ինչպես հաճախ է լինում, սիրո մեջ խիզախությունը բարդություններ է առաջացնում։ Աղջկա հայրը, ով այլ ծրագրեր ունի դստեր ապագայի համար, միջամտում է, ընտրելով մեկ այլ թեկնածու որպես փեսացու, արգելելով դստերը շփվել սիրելիի հետ։ Հերոսուհին կանգնած է ծանր ընտրության առջ՝ հետել սրտին, վտանգելով կորցնել ընտանիքի աջակցությունը, թե՞ հնազանդվել հորը, զոհաբերելով սերը։ Սերիալը վարպետորեն բացահայտում է զգացմունքների պարտքի երկընտրանքը, պահելով լարվածություն։ Ռեժիսորներն ու դերասանները կրկին ապացուցում են, որ «Վերջին զանգը» ոչ միայն դրամա է, այլ խոր ընկղմում մարդկային հույզերի մեջ, որտեղ ամեն կադր ներծծված է անկեղծությամբ։ Բաց մի թողեք, սա հզոր է լինելու։